375 կիլոմետր Սիրիայի հետ Լիբանանի ամենաերկար ցամաքային սահմանն է։ Սիրիական գործոնն ամենաազդեցիկն է Լիբանանի քաղաքական ու տնտեսական կյանքում։ Մինչև 2005 թվականը սիրիական զորքերի դուրսբերումը Լիբանանից, այս երկրում քաղաքական ու անվտանգային բոլոր կարևոր որոշումներն ընդունվում էին հարևան Դամասկոսում։ Այսօր որոշ տարբերություններով գրեթե բացառություն չէ։ Լիբանանում տարբեր համայնքներ համակրանք ու հակակրանք ունեն հարևան պետության իշխող ընտրանու նկատմամբ։ Բաշար ալ-Ասադը Ալավի է, Լիբանանում նրա ու նրա վարած քաղաքականության կողմնակիցները քանակով շատ են, որակով ծանրակշիռ։ Ասադի ինդիմադիրները հիմնականում սուննիներն են, նրանց թիկունքին Սաուդյան Արաբիան է, ծոցի երկրներն ու Թուրքիան։ Դեպի Լիբանանի հյուսիսային մայրաքաղաք Տրիպոլիտանող գլխավոր մայրուղին է։ Այստեղ մայրաքաղաք Բեյրութում թեև կյանքը հարաբերականորեն խաղաղ է, սակայն 50 կիլոմետր այս ուղղությամբ և մենք կհասնենք Ալ-Քուսայր բնակավայր, որը վերջին շրջանում իսկապես հիշեցնում է պատերազմական թատերաբեմ, այդտեղ հակամարտում են Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադի կողմնակիցները և նրան ընդդիմացողները, հիմնականում Սունիադավան և Ալևի համայնքները։ Սիրիական հակամարտության արտահանումը Լիբանան էապես ազդեց առանց այդ էլ փխրուն համայնքային դրության վրա։ Փորձենք պարզել, ինչպիսին է հայ համայնքի իրավիճակը և դիրքորոշումը այս հարցում։ Ալ-Քուսայրում 60 զոհ ու 170 վիրավոր գրանցվեց վերջին մեկ շաբաթում։ ԱԲՇ-ական խմբավորումների համար պարարտող հանդիսացող Տրիպոլիում իսլամիստական խմբավորումները ցանկանում են ստեղծել իսլամական էմիրություն, ինչին սատարում է Սունիադավան աշխարհը Թուրքիայի գլխավորությամբ։ Լիբանանյան քրիստոնեական քաղաքական ուժերը մտավախություն ունեն, որ ծայրահեղ իսլամիստերի նման անվերահսկելի ակտիվությունը կխաթարի քրիստոնյաների ներկայությունը տարածաշրջանում։ Լարհան հաուլալ աշխաս կարևոր համարում ընդգծել, որ Թուրքիան թափանցել է մեր երկիրը այս տարածաշրջան իր նեոոսմանիզմի քաղաքականությունը իրականացնելու համար։ Սա նրանց երազանքն է։ Հասարակության լայն հատվածներ այստեղ նորության մեջ են։ Նրանց թվում է, թե Անկարան բարենպատակներով է եկել Լիբանան։ Այնինչ ծայրահեղ իսլամիստներին բոլոր հարցերում ընդհուպ զենքով աջակցող երկիրը ցանկանում է քայքայել Լիբանանը և վերջ տալ քրիստոնեության ներկայությանն այս տարածաշրջանում։ Զրուցակցիս խոսքով Թուրքիան չպետք է թելադրողի դեր ստանձնի տարածաշրջանում, հակառակ դեպքում գոյություն ունեցող միջկրոնական ու միջհամայնքային դրության հավասարակշռությունը կխախտվի։ Թուրքիան իրականում ծայրահեղական պետություն է և այդ ծայրահեղականության պատճառով շարունակում է արտաք ստանալ Եվրամիությունից։ Այդ հարվածներից հետո իրենց քաղաքական վեկտորն ուղղեցին դեպի հարավ և արևելք։ Ատելության լծված պետություն է, որ իրականացրել է հայերի ու ասորիների ցեղասպանությունը։ Թուրքիան վտանգ է սպառնում ամբողջ տարածաշրջանին և ակտիվորեն աջակցում Լիբանանի կայունության խարխլմանը։ Խաղաղասերի ու մարդասերի դիմակով Լիբանան թափանցող Թուրքիայի քաղաքականությանն ամենայն զգուշավորությամբ ու զգաստությամբ է հետևում հայությունը։ Լիբանան հայ քաղաքական ու կրոնական ղեկավարության համար պայքարի ճակատն այս առումով աներևակայելիորեն բարդացել է երկու պատճառով. Թուրքիան լիբանանյան որոշ քաղաքական ուժերի աջակցությամբ է մտնում այս երկիր, կատարելով միլիոնավոր դոլարների ներդրումներ տնտեսության ու կրթության ոլորտներում։ Լիբանանը հայ թեմի առաջնորդի խոսքով Սիրիան պառակտելու փորձերից հետո Անկարան նպատակադրել է զանգվածային արտագաղթի մղել տարածաշրջանի հայությանը։ Թուրքական գարելիքները շատ են, քաղաքական և դնդեսական, որոնք շատ անգամ գահաճողին, բայց մենք միշտ պատրաստ ենք, սակայն դժվար գերբով հագաստելու այդ բոլորին։ Նահանջի ճանապարհ չկա, Գեղամ Սրբազանը վստահեցնում է, հակառակ Անկարայի հակահայկական ընդգծված քաղաքականությանը հայությունը հայրենամերձ տարածքներից չի արտագաղթի։ Այստեղ են մեր արմատները, պահաբաններն ենք մեր զոհերու աջուններուն, դերզորին, ու առավել այն գարելությունները, որ Լիբանանի մեջ ունինք, այն մարդուժը, որ ունինք ինք Հալեբի մեջ, որ ասոնք զիրար կան փողջացնեն, իքին անմեն զոհողության պետք է բահվի և ոչ մեկ ձևով ծրվի։ Մերձավոր արևելքում հայության ներկայությունը հրամայական է համարում Լիբանանի խորհրդարանի հայկական պատգամավորական խմբակցության նախագահը։ Հակոբ Բագրատունի խոսքով, անկախ սոցիալ-տնտեսական ոչ բարենպաստ պայմաններից, Լիբանանը հայերը չեն գաղթի այս երկրից։ Ավելին, Սիրիայում հակամարտության հետևանքով այստեղ ապաստանած սիրիահայ հայրենակիցներին նույնպես հորդորում են չգնալ միջերկրականից դեպի արևմտյան ափեր։ Դա ըստ պատգամավորի հարցականի տակ կդնի հայկական հարցի արդար լուծումը։ Անրաժեշտ է մնալ միջին արևելքի մեջ, մեզ համար անրաժեշտ է մնալ Թուրքիոս սահմանագից երկիրներում մեջ, և Թուրքիան 20-ական թվականներին շատ աչալուր չէր, որպես այդ շրջանում մեջ հայություն չմնա,
չենք մեռնար, որ Թուրքիան բացարձակ ճիգ տապեց, որ հայ քաղաքականությունը սուրյումի չմնա, այլ հերացնեն մինչև Թունիզ և Մադագասկար։ Հայության փնորանը միջին արևելքն է, հայության փնորանը Հայաստան աշխարհն է, հետևաբար ովև է այնս, որ պիտի քաղթե, եթե որոշած է քաղթել, առաջին ուղղությունը չսելոմար միակ ուղղությունը պիտի լինի Հայաստանը։ Լիբանանը հայերի ամենամեծ փորձությունը արտագաղթի ալիքն արդեն անցյալում է 1970-ականների կեսերին էր քաղաքացիական պատերազմի տարիներին։ Ազդակորաթերթի խմբագրապետը վստահեցնում է, Լիբանանահայությունը շարունակելու է մնալ մարդկային ներուժի շտեմարան, ծանր փորձություններ հաղթահարած ու ինքնակազմակերպման մեծ ճանապարհ անցած փոքր Հայաստան մերձավոր արևելյան տարածաշրջանում։ Այն աշխուժությունը, որ գծուցապեր այս համայնքը դարբեր ոլորտներում մեջ և նաև առարգայական պատճառներով հաստատությունները, ոգևոր կենտրոնները, ազգային քաղաքական կուսակցություններ ու համահայկական մարմիններ ու ներկայացություններ ու քոյություն այստեղ, այս բոլորը կվկայեն նաև համայնքի որոշակի առումով կենտրոնական հանգամանք ունենալու համասփյուռքյան մագարտակի վրա և նաև ընդհանրապես համասփյուռքյան կենտրոն ընդդալու իրականությունը։ Լիբանանի մայրաքաղաք Բեյրութից Աբրահամ Գասպարյան, Տիգրան Բաբայան, առաջին լրատվական։